Որ չտաս էլ գիտենք էլի ով է, էլ ինչ բան անենք։ Չէ, մեջը ծրագիր, ծրագրի սեղմագիր կա։ Ասեք։ Միայն ակնկալում եմ արդարացի եւ ճիշտ պատասխան։ Անկեղծ։ Անկեղծ ասեք։ Դուք անցնելու եք այն մյուս երեք ուժերի հետ։ Մյուս երեքը որոնք են։ Էլ ասեք էլի, որ երեքն են։ Երեք ուժերը՝ Հայաստան դաշինք, ուրեմն Ուժեղ Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան։ Ընդհանուր անալիզ ես անում, քարոզարշավին ես նայում, ոնց այդ եզրակացության ես գալիս։ Հիմա դուք անցնում եք, միանալու եք այդ ուժերին։ Նայեք, Ոչ մեկը չի ասի, դու ես հարց Չէ, չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Խնդրեցի, որ Հիմա ասում եմ, հա։ Մենք ինչ սկզբունք, ոնց ենք որոշելու այդ հարցը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի վարչապետ չի կարող լինի։ ՔՊ-ն չի կարող ընտրվել, վերարտադրվել, իշխանություն լինել։ Էսի հաստատ է, չէ, մի րոպե, մի րոպե։ Նո, մի մյուսը։ Մենք Ռոբերտ Քոչարյանին չենք ընտրելու վարչապետ։ Եվ Սամվել Կարապետյանի հետ կապված մենք համարում ենք, մեկ մարդու համար սահմանադրություն չի կարող փոխվել։ Մնացած որոշումները կայացնելու ենք մեր երկրի շահերացիալ, բայց սա չի նշանակում չենք համագործակցելու ընդդիմության հետ, որտեղ մենք էլ ենք ընդդիմություն։ Նկատի ունեմ, Այստեղ խնդիրը ուրիշ կտրվածքի վրա է։ Այստեղ պետք է միավորվեն, որպեսզի նորմալ կարողանան Այդ միավորումը լինելու է։ Էս իմ ասածի սահմաններում ընդդիմության հետ, բա ոնց, մենք աշխատելու ենք։